Երևանի կենդանաբանական այգին ոչ թե կտեղափոխվի, այլ կընդլայնվի տեղում։ Մինչև հուլիսի վերջ կհստակեցվեն ընդլայնման հնարավորությունները։ Ապրիլին քաղաքապետի տեղակալ Տիգրան Ավինյանն էր այգին Երևան պարկի մերձակայք տեղափոխելու առաջարկ արել կենդանիների պահման պայմանները բարելավելու համար։ Այգու տնօրինությունը տեղում ընդլայնման կողմնակիցն էր։ Տնօրենի գիտական գծով տեղակալ Աշոտ Ասլանյանի խոսքով, անցած տարվա կադաստրային չափագրման համաձայն այգու տարածքի 35 հեկտարի կեսից ավելին դատարկ է։ Հազատավանդակները մոտ 15% վրա են։ Մնացած հատվածը ծառայում որպես ճանապարհ, ջրային տարածք, վարչական շինություններ։ Ազատ տարածքը օգտագործելու նպատակով Երևանի քաղաքապետարանի բնապահպանության վարչությունը աշխատանքներ է սկսել։ Այս գործողությունը իրականություն դարձնելու համար հիմա պետք է սկսենք հետազոտություն, այսինքն լանդշաֆտը պետք է ուսումնասիրենք եւ համապատասխան մասնագետների օգնությամբ փորձենք հասկանալ, թե ինչքանով այդ հնարավորությունը առկա է եւ ինչպես պետք է իրականացվի այդ ընդլայնումը։ Պետք է ներգրաված լինեն բազմաթիվ մասնագետներ, թե կենդանիների, թե լանդշաֆտի եւ այլ ոլորտներից։ Ծրագրի իրականացման փուլերն ու բյուջեն դեռևս հստակեցված չէ։ Երբ որ հասկանանք, թե քանի փուլ է եւ յուրաքանչյուր փուլը ինչ յուրաքանչյուր փուլի նկատմամբ ինչպիսի պայմաններ կան, ինչպիսի պահանջներ կան եւ ինչպիսի ակնկալիքներ, ըստ դրա պետք է հասկանանք, թե ինչպիսի բյուջե ենք նախատեսում եւ ըստ դրա պետք է հասկանանք, դա միայն քաղաքապետարանի բյուջեն է, դա լինելու է կենդանաբանական այգունը, թե կարողանանք ներգրավել արդեն, չգիտեմ, մի շարք միջազգային կառույցներ, բարերարներ եւ այլն։ Կենդանաբանական այգու փոխտնօրենի խոսքով տարածքի ինդլայնմամբ կլուծվեն այգու մի շարք խնդիրներ։ Տարածքի ինդլայնումից հետո կատարվելիք ծրագրերից առաջնայինը արտաքին ցանկապատումն է, որը հնարավորություն կտա առանձնացնել այգու տարածքը զերծ մնալ թափառող շների ներխուժումից։ Արտաքին ցանկապատի կառուցումը նկատի ունենալով եւ չափերը եւ ռելիեֆը այդքան էլ հեշտ գործ չէ եւ հույսով լինենք, որ առաջիկա տարվա ընթացքում դա հնարավոր կլինի իրականացնել։ Տարածքի ինդլայնումը հնարավորություն կտա ոչ միայն նոր ազատավանդակներ կառուցել, այլև մեծացնել եղածները, ասում է Ասլանյանը։ Երբեմն կենդանիների զույգերին նույն վանդակում բնակեցվելով պահպան պայմանները վատանում են։ Այգու տարածքը մեծ հնարավորություն կտա լիարժեք կրկնապատկելու ներկայումս պահվող կենդանատեսակների քանակությունը, ապահովելով նրանց անհրաժեշտ տարածությունով ազատավանդակների, չզոհելով կենդանի պահման պայմանների որակը քանակին։ Երևանի կենդանաբանական այգին ստեղծվել է 1940 թվականին։ Այժմ այգում պահվում է 148 տեսակի կենդանի, մոտ 720 առանձնյակ։ Ընդլայնման ծրագիրը դեռևս սաղմնային փուլում է։ Առաջին աշխատանքները կսկսվեն հուլիսի սկզբին։ Էմիլիա Հոսյան, Էդմոնդ Հակոբյան, լուրերի համար։